Liste de hatalı söyle, değil mi? Մինչև կես ժամ սպասել եւ նորից հետո նոր արդեն տեղակալը կվարի կամ տարիքով ավակ անդամը սակայն նիստը սկսել են օրենքի խախտումով քվյաթերթիկը քվյարկել են արդեն ժողովրդը օրենքի խախտումով դիքսել Չես կարա դու դնես։ Բայց երկու անգամ անձնարություն հայտնվել է, որը օրենքով չի հարա։ Տեսնված չի եղել։ Տեսնված չի եղել օրենքի։ Հարգելի գործընկեր, ներողություն։ Ընտրությունների արդյունքներով 14 ձայն հավաքել էր։
Zbagați-vă că te vede. Orenc, ce pahanjum, care nu e ce? Hântrumem cartațe. Da, coșfume, drang, vera berumen, hertakan, e varta hert nisterin. Isa orencul e ujog, heravidimați niste. Păi nimic, ca lua ce în care ce jamel spase, în care mi jamel spase. Păi ce orenc, ce pahanjum da? Խնդրում եմ ուսումնասիրեք ինտերնետը։ Իրենք ասում են օրենքի ուժով մեկ անգամից արդեն հայտարարվել։ Կներեք, կներեք, իրենք շատ բան են, հիմա մենք նույն բանն ենք գտնում։ Բոլոր հարցերին, խնդրում եմ, ես էլ ոչ մի հարցի չեմ պատասխանել։ Բոլոր հարցերին, կներեք, բոլոր հարցերին կպատասխանեմ նիստից հետո։ Ո՞նք եք ուզում համայնքապետ դառնալ։ Ես բոլոր հարցերին կպատասխանեմ, ես չեմ կարող ասել, ես կդառնամ համայնքապետ, թե չէ, որովհետև քվեարկություն չկա։ Լսեք, բոլոր հարցերին ես ոչ մի հարցի չեմ պատասխանում, խնդրում եմ գնացեք ենքում, քվեարկություն կլինի, կգաք կպատասխանեմ, հիմա ոնց ասեմ, հոչ չեմ փախչել ուստեղից, կգաք բոլորի հարցերին, առանձին, առանձին, 8 ժամ, 6 ժամ, ինչքան ուզեք, ես ոչ մի հարցի չեմ, ես նման բան չեմ լսել, ճիշտ ասած, լսեք, ուղիղ եթերներով կա, դուք պատգամավորին տեղա, պատգամավորին հարցրեք, ինձ հարց մի տվեք, ես անվանել եմ, ես չեմ մեկնաբանում նման բաներ, խնդրում եմ թողեք նիստ բարենք, ինչ եք ուզում։